Երիտասարդների հետ հանդիպման ժամանակ Ռոբերտ Քոչարյանը եւ իր որդին ասում է, որ ինքը տնտեսական աճ է իր 10 տարիների ընթացքում բերել, պատերազմ չի եղել, խաղաղություն ա եղել եւ թոշակներն ա բարձրացրել եւ ուսուցիչների աշխատավարձն ա տվել։ Դուք նման բան հիշում եք իր տարիներին։ Չեմ հիշում, չեմ հիշում, տղա ջան։ Իսկ ինչ եք հիշում իր ղեկավարման տարիներին։ Ես ավելի շատ ասեմ, այդ տարիներին ինձ նման մարդիկ շատերը թողին գնացին Ռուսաստան, քանի որ Հայաստանի վիճակը ահա որ վատ էր, դուք էլ եք այդ ամեն ինչը երևի ձեր ծնողները հիշում են, գիտեն։ Ես էս եղավ 4 տարի քայլ եմ արել, վերադարձել եմ։ Ինչը ձեզ ստիպեց վերադառնալ, ինչը դուք վիճակը, Փաշինյանի դիպլոմատ լինելը, ես իրան շատ եմ հարգում, հարգում եմ իրա լավատես լինելը, իրա մարդ տեսակը։ Էս օրինակ էս հենց ասեմ, որը ես ինձ վրա եմ վերցրել, էս բուժօգնությունը, դա շատ մեծ բան է, այո, երեք հատ ստենդ են ինձ դրել։ Եվ ես այսպես բան չեմ տեսել Հայաստանում։ Ինձ համար, ուրիշների համար ուրախ եմ, որ մարդիկ գնում են, այսքան ժամանակ Հայաստանում չէ, ձրի դեղ ստանալ կամ ինչ-որ բժշկությունից օգտվել, էս շատ լավ։ Հետո մի բան եմ նկատել, օրենք կա, հարգանք կա, բժշկի մոտ մտնելը եւ ինստիտուտներում իմ լավ ընկերների երեխեքը սովորում են, ինչ-որ մեկի բարեկամը պիտի չլինես, ոնց առաջ է եղել։ Ազատ մարդիկ, ուղեղ ունես, աշխատում ես, խելքդ շնորհքդ տեղն է, գնա առաջ։